Ես տավարի ցավով եմ տառապում։ Հայաստանը չունի Եվրոստանին համապատասխան տավարի միս։ Ու մտածելով Հայաստանի տավարի մսի ապագայի մասին, հատուկ Բելգիայից, հատուկ ցեղատեսակի երկու հատ հատուկ կով եմ ներբեռնել Հայաստան։ Էս այ սպիտակ կովն ա, էս էլ սևն ա։ Մենք վերցրել ենք մեր հայկական ցլին ու փորձում ենք բազմացնել այս երկու կովերին։ Իմիջիայլոց հենց հիմա գոմում մեր մասնագետները այդ գործով են զբաղված։ Պարզ է։ Ասա, Սեմյոն։ Էն մեր ցուլը սև կովին դոմփեց։ Արա չես տենում, էտս կին արմատա նստած։ Ֆայմար գաս ասես, օրինակ, մեր ցուլը էն սև կովին զարմացրեց։ Դե գնա մյուս անգամ տես կգաս կասես։ Հասկացա։ Կներեք, էլի քուրս։ Էսի մեր չոբանն ա, դրա համար իրան մի քիչ չոբանավարի ա պահում։ Ինչ հարց էի լսում։ Հա, իսկ ինչ նպատակով է ստեղծվել հայ-բելգիական կապերի զարգացմանը խոչընդոտող ֆոնդը։ Խազեին, էն մեր ցուլը։ Աստով։ Դու երևի ուզում ես ասես, որ մեր ցուլը հիմա էլ սպիտակ կովին զարմացրեց։ Էն էլ ոնց զարմացրեց։ Ինքը նորից էն սևին դոմփեց։ Էսա գարեցան զարմացրել։